Սիրելի երևանցիներ, սիրելի հայրենակիցներ, արդեն տեղյակ եք, որ Հայաստանի Հանրապետությունում նոր կորոնավիրուսի տարածման կահանգելման նպատակով հայտարարվել է արտակարգ դրություն։ Սա նշանակում է, որ մի շարք սահմանափակումներ են գործելու ամբողջ Հայաստանում մեկ ամսվա ընթացքում։ Եվ ես ուզում եմ հատուկ տեղեկացնել, որ մենք Երևանի քաղաքապետարանը և համանգային բոլոր կառույցները այս օրերին աշխատելու ենք և կատարելու ենք մեր պարտականությունները, ապահովելով մեր քաղաքացիների կարիքները։ Այստեղ մի փոքր մանրամասն եմ, մենք արդեն իսկ մեր ենթակայության բոլոր կազմակերպություններում, ինչպես Երևանի քաղաքապետարանում 60 անձ և քրոնիկ հիվանդություններ ունեցող բոլոր աշխատողներին ուղարկել ենք տուն և իրենք շարունակելու են իրենց աշխատանքը տանից թվային եղանակով։ Նաև ուզում եմ տեղեկացնել ձեզ, որ մեկ պատուհան ծառայությունը այսօր էլ գործելու է շատ սեղմ եղանակով, և ես խնդրում և հորդորում եմ ձեզ, որպեսզի բոլոր նամակները, որոնք հնարավոր է ուղարկել առցանց, ուղարկվեն առցանց։ Այս ժամանակահատվածում չեղարկվելու են նաև քաղաքացիների բոլոր ընդունելությունները, թե քաղաքապետարանում, թե վարչական շրջաններում։ Սիրելի երևանցիներ, խնդրում եմ այս կարևոր ժամանակահատվածում ցուցաբերել քաղաքացիական բարձր գիտակցություն, զգոն լինել, պահպանել հիգիենայի կարևոր կանոնները, առավելագույնս սահմանափակել տեղաշարժը և այլ անձանց հետ շփումների շրջանակը, զերծ մնալ այլ քաղաքներ մեկնելուց և ընդհանրապես հետևել արտակարգ դրության ռեժիմի պահանջներին։ Այդ պահանջները ամբողջությամբ հասանելի են համացանցում, ինչպես նաև Երևան.am կայքում, նաև մեր բոլոր սոցհարթակներում։ Այս հատվածում կուզեի խոսել մեր կենցաղի և պահվածքի մասին տվյալ օրերին։ Եթե կան ծնունդներ, կնունքներ, հարսանիքներ կամ այլ մասշտաբային միջոցառումներ, ճիշտ կլինի տեղափոխել դրանք 30 օր հետո։ Այնուամենայնիվ, եթե դրա կարիքը կա անցկացնել հենց հիմա, ապա սիրելի երևանցիներ, ես խնդրում եմ ձեզ, որպեսզի դա անեք տանը և միայն նեղ ընտանեկան միջավայրում։ Որպես օրինակ կարող եմ բերել իմ տղայի ծնունդը, որը մենք նշեցինք մի քանի օր առաջ, դա արել ենք տանը, եղել ենք միայն ընտանիքի անդամներով։ Իդեպ երեխաների մասին, եթե մենք փակել ենք դպրոցները, մենք փակել ենք մանկապարտեզները, դա չի նշանակում, որ երեխաները պետք է հավաքվեն իրենց համադասարանցիների մոտ, խաղեր խաղան, ինչ-որ միջոցառումներ անցկացնեն։ Հակառակը, այս ամեն ինչը արվում է նրա համար, որպեսզի բոլորը նստեն իրենց տանը, այսպես ասած, ինքնամեկուսացվեն։ Նաև շատ կարևոր եմ համարում, որպեսզի մենք հոգտանենք մեր տարեց հարազատների մասին։ Ինչ է սա նշանակում։ Նշանակում է, որ իրենք մաքսիմալ քիչ պետք է դուրս գան տանից և քիչ շփվեն այլ անձանց հետ։ Եթե օրինակ իրենք պետք է գնումներ կատարեն, ճիշտ կլինի այդ գնումները կատարենք մենք, օգնելով իրենց այդ հարցում։ Եվ ընդհանրապես, սիրելի երևանցիներ, այս օրերի ընթացքում մենք պետք է բոլորս օգնենք իրար։ Մենք պետք է ցուցաբերենք շատ բարձր սոցիալական պատասխանատվություն։ Եթե մենք գտնվում ենք մարդաշատ վայրում, առանց ամաչելու մենք պետք է կրենք դիմակներ։ Եթե մենք տրանսպորտում ենք, եթե մենք խանութում ենք, և սա շատ կարևոր է, դուք սրանով օգնում եք ոչ միայն ձեզ, դուք սրանով նաև մտածում եք ձեր դիմացինի, ձեր կողքիրի մասին, ձեր համակարգացու մասին։ Ամփոփելով ուզում եմ նորից շեշտել, որ Երևանի քաղաքապետարանը այս օրերին 24/7 ռեժիմով շարունակելու է իր աշխատանքը և լինելու է ձեր կողքին։ Սիրելի երևանցիներ, ես վստահ եմ, որ ինչպես միշտ այս անգամ ևս, մենք միասնաբար, վճռական և իրար օգնելով շատ արագ կանցնենք այս դժվարությունները և դուրս կգանք այս ամենից ավելի ուժեղ։ Առողջ եղեք։ Աստված մեզ պահապան։